Համայնքային ոստիկանության Դավթաշենի բաժնի ծառայողները օպերատիվ հետախուզական միջոցառումների արդյունքում օգոստոսի 6-ին Դավթաշենի գերեզմանատան հարակից տարածքում հայտնաբերել, թմրամիջոց ձեռք բերելու և իրացնելու հիմնավոր կասկածանքով ձերբակալել և իր կողմից շահագործվող Porsche մակնիշի մեքենայով հանդերձ բաժին են ներկայացրել 35-ամյա մի երիտասարդի։ Նրա անձնական խուզարկությամբ հայտնաբերվել են կրիստալ տեսակի թմրամիջոցի նմանվող զանգվածով 31 փաթեթ, ընդհանուր 26,33 գրամ և դեղնականաչավուն զանգվածով կաթուցիչ։ Բացատրական աշխատանքի արդյունքում երիտասարդը հայտնել է, որ տելեգրամյան ալիքի օգտատիրոջից իրացնելու նպատակով ձեռք է բերել 50 փաթեթ կրիստալ տեսակի թմրամիջոց, նախնական նրա հաշվին փոխանցելով 300 դոլար։ Հայտնել է նաև, որ փաթեթների մի մասը մեքենայում է, իսկ մեկ փաթեթ արդեն իսկ տեղադրել է։ Երևանի բնակիչ 35-ամյա երիտասարդը կազմված փաստաթղթերի հետ ներկայացվել է նախաքննական մարմին։ Նախաձեռնված քրեական վարույթի շրջանակում կատարված խուզարկությամբ հատուկ պահպանվող տարածք տեղափոխված մեքենայում հայտնաբերվել է կրիստալ տեսակի թմրամիջոցին նմանվող զանգվածով 16 փաթեթ, ընդհանուր 21,39 գրամ քաշով։ Նախաքննությունը շարունակվում է։